Գոնե թե նոյեմբերի 9-ի դավաճանագրի ստորագրումը հենց այդ կարևոր անկյունաքարային անջրպետն էր, որը պիտի մեր հասարակության համար հստակ արձանագրեր, ովքեր են հայկական շահը սպասարկողները և ովքեր են հանցավոր օկուպացիոն ռեժիմի ներկայացուցիչները։ Գիտեք, իրենց խոսույթը, իրենց բառամթերքը չի տարբերվում ադրբեջանական, թուրքական քարոշչամեքենայի խոսույթից եւ բառամթերքից։ Մենք մի խնդիր ունենք, եւ ես խոսում եմ հիմա ազգային դաշտի մասին, երբ ասում եմ մենք։ Սա վերաբերում է թե խորհրդարանում ներկայացված ընդդիմադիր ազգային ուժերին, թե արտախորհրդարանական ուժերին։ Ընկալումը, որ այո, կարող են հայի անուն ազգանուն կրողները այս պահին հայկական պետականության ղեկը իրենց ձեռքում պահողները քաղաքական իրենց ծիրով, իրենց էությամբ, իրենց գաղափարական հենքով լինել թշնամական ուժերի սպասարկուներ։